սահմանափակումները, հա, լրատվամիջոցների հետ կապված ռազմական դրության պայմաններում խնդրում եմ մանրամասնեք, որովհետև տարընթերցումների նաև առիթ է դարձել կապված նաև դուգանքների չափի հետ։ Շատ ընդհանրական հարց եք տալի, ռազմական դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով նշված է, որ խոսքի ազատությունը ռազմական դրության ընթացքում կարող է սահմանափակվել։ Ունենք ընդունված կառավարության որոշում, որտեղ կանոնակարգված են այդ հարաբերությունները, բացառապես պաշտոնական լրահոսից օգտվելու պարտականությունը, չճշտված տեղեկություններ չտարածելու պարտականությունը, ինչպես նաև վերջի փոփոխությունը, որը ազգային ժողովի նիստում մանրամասն քննարկվեց։ Սրա նպատակը խուճապ չառաջացնելն է, այսինքն որոշ դեպքերում դիտավորյալ, որոշ դեպքերում անզգուշությամբ նման տեղեկությունների չտարածումն է, դրանց կանխարգելումը, իսկ ուղղանկների չափը ընտրված է նաև համեմատություն ունենալով նաև արտակարգ դրության իրավական ռեժիմը խախտելու սանկցիաների հետ։ Առաջին իսկ օրվանից կառավարությունը, ինչպես նկատել եք, ինչպես միշտ բացառապես թափանցիկ գործելավոճը ընտրել, եւ մենք հենց առաջին օրվանից խնդրել ենք բացառապես պաշտոնական լրահոսից օգտվել, ավելի շուտ կամ ավելի շուտ չճշտված տեղեկություններ չտարածել, դրանով իսկ ռազմական դրության իրավական ռեժիմը ապահովել։ Պարոն Բադրասյան, ինչու այդ սահմանափակումները խստացնելու անհրաժեշտություն ծագեց, արդյոք դա պայմանավորված է, այսպես ասած, ինչպես արդեն գրվում է, հա, լրահոսում, դավաճանների գործի հետ, այսինքն երբ որ վարչապետը գրեց, որ թիկունքում արդիք կան, ովքեր որոշակի հայտարարություններ են արել, դա դարձավ հիմք, որպեսզի ավելի խստացվեն սահմանափակումները, թե նաև լրատվամիջոցների հոդվածներն եք վերլուծել և եկել այդ եզրահանգման կամ ստատուսները Facebook-յան, ինչը ստիպեց գնալ այդ քայլին։ Նախ բացի վարչապետի հայտարարությունից բազմաթիվ հրապարակումներ եղան դրա հետ կապված, բազմաթիվ այդպիսի խուճապային դրամադրություն ստեղծելու փորձ, որովհետև ես համարում եմ, որ մեր հանրության ոգին բավական բարձր է և դրանք իրենց նպատակներին չեն հասել, բայց միաժամանակ մենք չենք կարող թողել այդ իրավիճակը ինքնահոսի։ Կարելի ասել, որ մենք ռազմական դրության առաջին իսկ օրվանից քննարկել ենք նման փոփոխությունների անհրաժեշտությունը կամ հենց բուն կառավարության որոշման մեջ նման կարգավորումներ ունենալու անհրաժեշտությունը, և ինչպես միշտ մեր քաղաքականությունը եղել է հետևյալը՝ վստահել մեր բոլոր գործընկերներին, վստահել, որ նման տեղեկություններ չեն տարածվի, պաշտոնական լրահոսից կօգտվեն, բայց ինչպես դուք նկատեցիք, ընթացքում մենք ունեցանք դեպքեր և շատ կոպիտ դեպքեր, որ այդ կանոնակարգումները չպահպանվեցին։ Օրինակներ կբերեք։ Բոլորը տականատես եղել եք, այսինքն ես հիմա չեմ ասած Facebook-յան ստատուսներից վերջացրած նաև վարչապետի նկարագրած իրավիճակը, որը չի բացառվում նաև քրեական օրենս գրքով արգելված այլ հանցակազմ է պարունակում, վերջացրած նրանով, որ դավաճանություն է, հա, օրինակ պետական դավաճանություն կարող չի բացառվում, որ պատերազմի ժամանակ ասում են իշխանությունները լավը չեն պետք է գնան, դա դավաճանություն է։ Դա եւս խուճապ առաջացնելու դրամատրություններ կարող է առաջացնել, որովհետեւ եթե չեմ կարծում, որ ռազմական դրության ընթացքում նման հարցերը քննարկելու ժամանակն է, եւ սա պարս քննադատության մասին չի խոսում, այլ խոսքը գնում է պատերազմի ընթացիկ իրավիճակի վրա ազդելու, խաթարելու մեր զինվորների ոգին կոտրելու եւ նման առարկների մասին։